Ողջույն բոլորին, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք մոր եւ մանկան անկյուն հաղորդման շրջանակներում մոտակա 40 րոպեների ընթացքում ձեզ համար կաշխատենք ես լրագրող Լուսի Քոչարյանս եւ ֆրանսիական հոգեվելուծական դպրոցի հոգեթերապևտ, մանկական հոգեբան եւ բանալի ընտանիքի կենտրոնի հիմնադիր Նարինե Իսրայելյանը, Բայև ձեզ Տիկին Իսրայելյան։ Հիշեցնեմ, որ մեզ կարող են լսել ունկնդիրները նաև arm.radio.am կայքի on-line ռեժիմով եւ այս նույն կայքում մոր եւ մանկան անկյուն բաժնում տեղադրվում են բոլոր տեսագրություն ձայնագրությունները, եթե բաց եք թողնում ռադիո եթերը, հնարավորություն կա 1-2 օրվա ընթացքում լրացնելու այս կայքի մոր եւ մանկան անկյուն բաժնի տեսանյութերով։ Այսօր մի հետաքրքիր ու բարդ դեպք որոշեցինք քննարկել Տիկին Իսրայելյան, քանզի ինձ շատ նամակներ են գալիս, որ մենք անդրադառնանք, վերլուծենք խնդրանքով ու դրանցից մեկը մի դեռահասի նամակ է, աղջիկ է դեռահասը, ավագ տարիքի, կարծում եմ այդպես 16-17 տարեկան, ով դրսում խաղահրապարակում վկա է եղել ինչպես է մաման հղի վիճակում, ընդ որում դրանից էլ է շատ ազդվել, որ կինն ինքը հղի է, բավականին դաժանաբար ծեծել իր բալիկին 4 տարեկան տակն անելու համար եւ մեղադրելով, որ սա միայն դու չես արել, ուրիշ բալիկ էլ է քո վրա ճիշի կարել, այսպես բառացի ասեմ, հա, այսպես մեղադրելով, պապային կանչելով, որ արի դու էլ պատժիր, այնքան թույլ է երեխան, որ հերիք չի ինքն է տակնանում, մի հատ է թույլ է տալիս, որ կողքի բալիկ իր վրա միզի, մի այսպես բան էր դարձել, կռիվ կարելի ասել, որովհետև մաման էլ վռնդել էր դեռահասին, ով խնդրել էր չծեծել իր աչքի առաջ եւ այլն, ասել էր թող գնա այստեղից, իմ երեխան է, ինչպես ուզում եմ դաստիարակում եմ։ Եվ հիմա այս դեռահասը ընկել էր մտորումների մեջ, թե ինչպես պետք է իրեն կողքի մարդը պահի։ Մենք շատ ենք անդրադարձել, երբ մաման է պատժում ծեծով, գոռոցով, նվաստացումներով, հիմա բացի դրանից նաև քննարկենք, թե ինչպես կարող է կողքի մարդը իրեն պահել, երբ տեսնում է, ահա, այսպիսի բավականին խնդրահարույց 4 տարեկան բալիկի համար դաժան իրավիճակ, համ փորձում է փրկել այդ պահին գոնե, համ էլ ոչինչ չի կարող անել, որտեվ մայրն ասում է թող գնա, իմ բալիկն է, ինչ կուզեմ կանեմ։ Մեր Հայաստանում էլ դե օրենքներ, սոցաշխատակիցներ, ոստիկանություն, ինչ որ այսպես դրսից միջամտություն այդքան էլ ընդունված չէ, եթե կհամաձայնեք։ Դե եկեք սկսենք հենց ձեր վերջի հաստատումից, որ իհարկե այն կարգի հրավիրելու հասարակական միջավայրում մոտեցումը պետք է հստակեցվի եւ այդ ծնողը երբ ասել է դեռահասին իմ զավակն է, ինչ կուզեմ կանեմ, նո, զավակ չէ, երեխան է, ինչ կուզեմ կանեմ, պարզ է որ դա այդպես չի, որովհետեւ երեխան, որին մեծացնում են, դա միայն իրենց համար չեն մեծացնում, դա հասարակական անձ դարձնելու ճանապարհ է երեխա լինելը, մեծահասակ, որը պետք է հասարակության մեջ իր դերը տեղը ունենա, եւ թե ինչպիսին է անցնում իրեն մանկությունը, այդպիսի դերել նա հետո պետք է ունենա հասարակության մեջ, այնպես որ երեխան, այո, ծնողներն են ստեղծում, բայց նա հասարակական անձ լինելով, տվյալ երկրի քաղաքացի լինելով, արդեն այն պահից, երբ դուրս է գալիս միջավայր, նա արդեն որոշակի բոլորինս է։ Դուք հիշում եք նախորդ հաղորդումներին, բոլոր երեխաները բոլորինս են։ Առավել եւս փոխօգնության առումով, իհարկե մեր բոլոր հայ բալիկները մեր բոլորիս բալիկներն են, եւ կարծում եմ, որ շատ լավ է արել դեռահասը, որը փորձել է միջամտություն ցույց տալ, գոնե այդ մայրիկին ասել, այդ պահին գոնե այդ մայրիկին ասել, որ կողքից այն դաստիարակչական վարքը, որը ճակերտներում պարզ է դաստիարակչական, որը նա ցուցաբերում է բալիկի նկատմամբ ոչ միայն տգեղ է, այլ նաև պատժելի է, այնպես որ կարծում եմ դեռահասը ճիշտ է։ Դեռահասը նշում է, ես երկար խոսեցի իր հետ, որ ասում է, ես գիտեմ, որ ճիշտ չի կողքից միջամտել մամա-զավակ հարաբերություններին, ուղղակի երեխան այնպես թոքերով աղիողորմ ճճում էր, ուղղակի ինձ թված հիմա կուշաթափվի եւ չդիմացա դրա համար։ Դե տեսեք, այստեղ մայրիկը ինչպիսի սխալների շարք է
թույլ տվել որպես ծնող, մեկ կարևոր պայման է, որ եթե նա ուրիշ երեխաների մոտ, ընդհանրապես որևէ մեկի մոտ թույլ է տալիս իրեն իր երեխային անվանել թույլ եւ անկարող, դա իրավունք է մյուսների համար այդպես դիտարկել տվյալ երեխային։ Ես չեմ կարծում, որ այս իմ նախադասությունը նշանակում է մենակ ժամանակ կարելի է դա անել։ Չէ, երբեք չի կարելի երեխային մատնանշել իր թուլությունը որպես մեղադրանք, հաստատում, անկարողության այնպիսի սահմաններ, որից երեխան չի կարողանա դուրս գալ եւ ինչպես հիշում եք, մենք դրա մասին խոսել ենք, կսկսի հաստատել ծնողական առաջարկը, այո, ես թույլ եմ, վախկոտ եմ եւ անկարող եմ։ Այնպես որ այդպիսի գնահատականով իրեն պիտակավորել եւ հաստատել իր այդ անկարողությունը չի կարելի ոչ մարդկանց մեջ, ոչ մենակ ժամանակ, իսկ մարդկանց մեջ վտանգավորությունը թույլտվությունն է կողքիններին այդպես իրեն տեսնել, կրկնակի, այո, մեծանում է եւ այս դեպքում շատ պարզ է դառնում մայրիկի այդ նեղությունը, նեղվածությունը, որ կողքի բալիկը իր զավակին վտանգել է, այս միջադեպով արդարացնում է, նաև նեղվել է դրանից եւ արդարացրել է, ասելով, որ դու այնպիսի թույլ երեխա ես, որ ինձնից սկսած բոլորը կարող են քեզ պատժել, տեսեք ինչ սխալ է եւ ինչ վատ, հա? Եվ այս դեպքում մայրիկի վարքը ինքնանպատակ է, ոչ մի կերպ կապ չունի երեխային ճիշտ մատուցելու կամ երեխային օգնելու, որ նա կարողանա իրեն տեսնել կարող, ուժեղ, հասակակիցների հետ շփման մեջ, այստեղ եւ այդ 4 տարեկան բալիկի այսպես ժողովրդական լեզվով տակը չի շիկանելը կարող է լինել հենց վախերից եկող երեխանել, չգիտեմ, ինչպես է պատահել։ Դա լինում։ Եկեք ասենք, որ դա լինում է երկու դեպքում, երբ երեխաները շատ խաղով տարված են եւ իրենց կարիքը անտեսում են եւ հետո չեն կարողանում զսպել, բայց նաեւ դա լինում է շատ ուժեղ վախից, երբ շատ լարված մարմինը չի դիմանում այդ նյարդային լարվածության եւ թուլանում է եւ թուլացած ժամանակ երեխան նորից չի կարողանում զսպել իր կարիքը։ Այնպես որ այստեղ մայրիկը հակառակը պետք է դառնար ուշադիր նրան, թե ինչու երեխան չի կարողանում իր կառավարիչը աշխատացնել։ Դա իհարկե 4 տարեկանը դեռ այն տարիքն է, երբ երեխային պետք է օգնել, հիշել իր կարիքների մասին։ Հնարավոր է դեռ այդ տարիքում վերջնական հաստատված չլինի, ես հոգեբանական պահնեմ, էլի, կառավարիչ։ Դեռ քանի որ փոքր է երեխան, մենք արդեն ասել ենք դրա մասին, մինչև 6-7 տարեկանը փոքր երեխային պետք է հուշել, պետք է օգնել իր կարիքները ճանաչման մեջ, լինել վստահ եւ անպայման գովել ստացվելու դեպքում։ Այնպես որ իհարկե այս տարիքը նաեւ որոշակի սահմանափակումների, նկատողությունների տարիք է, բայց կարծում եմ գորալը ծեծելը երեխաներին դրանք ծնողական անկարողությունից եկած դաստիարակչական մեթոդներ են, չեմ ուզում ասել, որ նաեւ մյուս մեծահասակները, որոնք դա կարող են օգտագործել երեխաներին, այսպես կոչված պատժելու ժամանակ, ոչ միայն կարելի է երեխային, եթե հենց իրեն է ուղված մեր ասելիքը, այդպես մի արա, կանգնացնել իր այդպիսի վարքը։ Իսկ եթե ծնողը ինքը իր կամ թուլության, կամ խայտարակվելու, ամեն դեպքում իր սեփական խնդրից, վախի խնդրից կարող է այդպես բղավել, սաստել եւ կոնֆլիկտ դարձնել հարաբերությունները, դա իր ինքնանպատակ անկարողությունից դուրս գալու սխալ ագրեսիվ տարբերակն է։ Իր անձը բացասաբար պաշտպանելու խնդիրն է մայրիկի։ Այսինքն նա պատասխանատվություն է զգում իր տղայի, այսպես տակնարածի համար եւ նրա համար, որ թույլ է տվել երեխան մեկ այլ բալիկ էլ ամեն ինչ այդ պահին այնտեղ կատարվել է, մայրիկը վերարտադրել է իր վրա որպես թույլ, այո, մայրիկի, խայտարակվող մայրիկի, անկարող մայրիկի եւ ինչպես միշտ ասում ենք, վախերը իրեն փոխարինել է ագրեսիվ վարքով։
ցույց տալու համար, որ նա չի վախենում, թույլ չի, կարող է եւ այս դեպքում այն ամեն այդ բարձրաձայնումը, այն ամեն կոնֆլիկտի մեջ իրեն դերը պետք է լիներ ըստ իրեն հակառակը այն վախի, այն թուլության, որը իր բալիկի եւ իր մեջ նա տեսել է։ Իսկ այն ծնողը, որ կզգար իրեն վստահ, որ դե երեխաներեն միասին խաղացել են, իրապես անտեսել են կարիքը, չեն հասցրել զգուշացնել ծնողներին եւ պետք է հանգիստ ասելով, գիտես, լավ չէ այդպես, տես շորիկներդ կեղտոտեցիր, արի սա մեզ համար լինի առիթ մտածելու, որ խաղի ժամանակ կարող է եւ այսպես լինել եւ պետք է կամ խաղի ժամանակ կամ խաղից առաջ այդ գործողությունը ճիշտ կառավարել, կատարել կամ ինձ լսես, երբ ես քեզ ասեմ, գիտես, ժամանակն է արի գնանք, այո։ Այնպես որ այստեղ իրադարձությունը ինքը վատը չէ, շատ սովորական իրադարձություն է 4 տարեկան երեխաների համար, այո, խաղահրապարակում, բայց մայրիկի գնահատականն է իրեն եսից եկող, բավականին բացասական եւ այստեղ ընդհանրապես ագրեսիվ, բացասական եւ ժողովրդական լեզվով խայտարակող վարքը ունի այսպիսի բացատրություն չէ, բացասական հետևանք այն առումով, որ այդպիսի վարքը նորից ամոթալի է գնահատվում անձի կողմից, նորից վախեցնում է, նորից խայտարակում է եւ նա կարող է շարունակել չկարողանալ կանգնացնել դա, որովհետեւ ամեն հաջորդ իր արածը իրեն էլ դուր չի գալու եւ դուր չգալու եւ արդարանալու առիթով նա շարունակի դա տանել եւ այս դեպքում կանգնեցնողը լինում են կողքից որևէ մեկը կամ ափսոս, բայց պետք է սպառվի այդ ագրեսիվ կարողությունը, որը թե երբ կսպառվի, այո, չենք կարող ասել։ Տիկին Իսրայելյան հաճախ այն կոնկրետ տակն անելու վերաբերյալ ծնողներ կան ասում են, որ մի երկու անգամ երեխային ամոթանք տաս, իր մեջ կտպավորվի, որ ինքը վատ եւ ամոթ բան է արել ու հաջորդ անգամվա համար կանխարգելիչ ինչ որ ազդակ կծառայի որպես, իսկ եթե մենք ոչինչ չասենք, ասենք դե լավ ոչինչ, երեխան կմտածի դե լավ ոչինչ, որ տակս եմ անում եւ երկարի այդ տակն անելու շրջանը կա այդպիսի բան։ Այո, կան երեխաներ, եւ դրանից ելնելով են այդպես շատ ուժեղ սաստիկ հայտարարում։ Այո, կան այդպիսի, այսպես անվանենք գործողությունների մեջ կամ հմտությունների մեջ փնթիության կանխման գործառույթներ, որոնք երեխաներին այդպես ես փորձում եմ այդ ամենը այսպես կիրթ բացատրել, որտեղ իհարկե բոլորը անցնում են այդ ընթացքը, ինչքան ամաչեն, ինչքան չամաչեն, երբ որոշեն դա իրենք կարող են վերահսկել, երբ ոչ, եւ մի քիչ անհատական է, թե որ երեխային ինչ չափի է պետք նկատողություն անել, բայց ամենակարևորը պետք է չվախեցնել այնպես, որ երեխան երկու ծայրահեղ որոշում կայացնի, մեկ բացարձական տեսել, հա, որովհետև այո, կան երեխաներ եւ անգամ մեծեր, որոնք վախից ընդհանրապես են անտեսում այդ գործողությունը, այդ պահանջը եւ պահանջին համապատասխան ճիշտ կարողությունը, իրենք ընդհանրապես որոշում են դա անտեսել եւ այս դեպքում դա դառնում է ծուղակ։ Մենք հաճախ ենք աշխատում ծնողների եւ երեխաների հետ, որտեղ ինչքան բարկանում են, այդքան երեխան անտեսում է այդ իր կարիքի կառավարումը եւ այստեղ պետք է դեռ վախերը հաղթահարել, դեռ օգնել, որ նա այդ դաշտը հայտարարի ոչ վախենալու եւ իր կողմից ուշադրության արժանացնի։ Այո, եւ ծնողներն էլ ասում են, ախր այդքան էլ բարկանում եմ, այդքան էլ ծեծում եմ մեկ-մեկ դաժան դեպքերով։ Միևնույնն է չի ազդում
ստում, ել ոնց հասկացնեմ ես։ Տեսնեք, այնպես որ այստեղ նաև գենետիկական պաշտպանության նախադրյալները պետք է հաշվի առնել երեխայի։ Կան երեխաներ, որոնք վախի դեպքում այդպես մերժում են ընդհանրապես այդ լրատվությունը, այդ դաշտը, կան երեխաներ, որոնք չարանում են եւ հակառակը որոշում են պատժել ծնողին, այդպիսի իրեն պատժելու դիմաց, իրենց պես իրենք էլ հակառակվեն ու պատժեն ծնողին, այնպես որ այստեղ պետք է պատկերացնել, որ հեշտ չի։ Ընդհանրապես ես հաճախ եմ մտածում, թե մարդը հետաքրքիր կառույց է եւ բնության զավակ է եւ շատ սոցիալական անձ է եւ այս համադրումը ըստ նրա թե որտեղ է ապրում, ինչ կենցաղավարության մեջ է եւ ինչ բարեկրթության առաջարկներ կան տվյալ հասարակությունում, ըստ դրա պետք է կարողանա իր բնազդները, բնական կարիքները համատեղել այդ կանոններին, այդ առաջարկներին եւ ունենք 3 տարբերակ։ Դա բաց թողումն է, որ ինքը երբ կկարողանա թող գտնի տարբերակ համապատասխանելու սոցիալական առաջարկին, մյուսը դա ինչպես միշտ ոսկե միջինն է, իր հետ հաճույքով, գովելով, սխալի դեպքում բացատրելով, առաջարկելով հասնել այդ գովեստով կարողությանը եւ երրորդ ծայրահեղը դա պատիժը, ծեծը, սաստումը, որը կարող է, այո, վախից առաջացնել այս դեպքում երեխայի մոտ կարծիք, որ սա պետք չէ անեմ, բայց անպայման այդ վախը մի ուրիշ տեղում իրեն դրսևորումը կգտնի։ Վախերի մասին երբ մենք խոսում ենք, մենք ասում ենք, որ վախերը ունեն ռացիոնալ դրսևորման առաջարկներ, հա? То есть պետք է երեխան ունենա իր մեջ վախ, որը հետո դրսևորի որպես մթությունից, օծից, շնից, այնտեղ բոբոջաջայից եւ այլն եւ այլն։ Այնպես որ այդ վախը ձևավորվում է երեխայի մոտ որպես զգացում, իսկ ամենամեծ վախը եւ զարմացած հարցը, ինչու է այսպես, գալիս է մայրիկից, ինչպես միշտ։ Եվ այս մայրիկը իր այդպիսի միջադեպի մեջ դրսևորած վարքով կարծում եմ շատ բացասական օրինակ է ծառայել իր զավակի համար։ Իսկ նորից վախից է, մի քիչ մամայի վախերից էլ խոսենք, ինքն է վախից դա արել։ Եվ արդյոք ինչպես կարող էր վախեցնել փոքրիկ 4 տարեկան երեխայի տակն անելը մամային։ Սա ոչ թե միայն բալիկի, այլ բալիկի այդպիսի վարքից եկող իրեն սեփական կարծիքը խայտարակվելու, անկարող լինելու, ճիշտ թե սխալ մայրիկ լինելու, իր ինքնագնահատականի եւ ընդ որում հասարակության կողմից ինքնագնահատականի խոցելի տեղն է։ Լավ, Տիկին Իսրայելյան, բա այդպիսի մամային ով կարող է կանգնեցնել։ Չէ որ այստեղ արդեն մենք բան է հարց է առաջ գալիս։ Երևի թե արդեն հասարակությունը, որովհետև այստեղ տեսանելի է, որ հասարակական կարծիքը իրեն համար կարևոր է եւ դրա համար նա այդպիսի բուրըն արձագանք է տվել եւ հասարակական դրական գնահատականը, օգնությունը իրեն ավելի վստահ իրեն զգալ կարող է ունենալ արդյունք, բայց իհարկե ամենակարևոր նախադասությունը, որով կարելի էր մայրիկին օգնել, ասել, որ գիտեք ինչ, ձեր բալիկը սիրելի է բոլորիս կողմից եւ մենք ձեզ օգնում ենք իրեն օգնել, այսպիսի շղթա, որը երևի թե արդեն մասնագիտական է։ Մամային տեսեք, օրինակ դեռահասը շատ հուզումնալից բան է տվել, արձագանք է տվել, փաթաթվել է երեխային, աղաչել, պաղատել է, այսպես ասած, դադարեցնել, հետո նաեւ խնդրել է, խնդրում եմ տանը գոնե հետո չպատժեք այս հերիք եմ մտածել է, որ տանը ինչ է կատարվելու, եթե դրսում է սա կատարվում։ Հետո խնդրել է, որ papan գա, papan էլ լրացուցիչ չպատժի, չէ, papaին է կանչել, մաման էլ ասել է, հələ արի տես տղատ ինչ է արել։ Հիմա ուզում եմ ասել, հա, դեռահասը տարեկան բալիկ, որին պետք է օգնել, կետում է հայտնվել ընդհանրապես տակն անելու, ընդ որում մինչև 5 տարեկանը նույնիսկ մանկական ուրոլոգները ասում են, որ դեռ կարող են տատանումներ լինել, մոռանալ։
Իսկ ես տեսեք 5-ը չեմ ասում, այլ փոքր երեխա իրեն հոգեբանական տարիքը Ինչու կա այդ բաժանումը, որովհետև փոքր երեխա տարիքում, այո, երեխային օգնում ենք, մեկ բալիկ 4-ում, մյուսը 5-ում, մյուսը 6-ում, բայց այդ փոքր երեխա տարիքում երեխաները իրավունք ունեն մեզ հետ միասին, իրենց ճանաչելով, սխալվելով, ուղղելով, բացահայտելով, տեղափոխվեն 7-ից հետո մեծ երեխա համակարգը հոգեբանական եւ այնտեղ արդեն օգտագործեն այն, ինչ սովորեցին փոքր երեխա համակարգում եւ ավելացնեն այն գիտելիքները, արդեն ավելի շատ գիտելիքները, որոնք թույլ կտան իրենց այս համակարգում ավելի կարող դառնալ եւ անցնել ամենադժվար դեռահաս տարիքը։ Դու եղել է ձեր կյանքում Տիկին Իսրայելյան, որ դուք էլի կողքից տեսնեք նվաստացուցիչ։ Ես տեսել եմ եւ անպայման մասնակցել եմ։ Ես չեմ կարողանում չմասնակցել։ Այո։ Չէ կարել եմ որպես մասնագետ արդեն ձեր։ Այս դեպքում կմոտենայի կփաթաթվեի այդ բալիկին, կշոյեի գլուխը, ես հաճախ այդպես եմ անում, անպայման արձագանքում եմ, բալիկին ոգևորում եմ, մայրիկին փորձում եմ հայացքով եւ բալիկին ոգևորելու պաշտպանությամբ հանգստացնել, բայց իհարկե մեկ այդպիսի դեպք, երբ շատ տարիներ առաջ հասարակական տրանսպորտում մայրիկը այդպես մեր բոլոր մյուս նստածներից աչքի առաջ հարվածում էր 3 երեխաներից մեկին, որը երևի թե ամենաշարժունն էր, եւ ես իհարկե այստեղ խիստ բարձրաձայնեցի, ասեցի, որ մի արեք այդպես, որովհետեւ ձեզ ոչ մեկ չի տվել իրավունք ձեր բալիկին ցավեցնել եւ մեզ էլ դարձնել ականատեսը այդ սխալ մայրական այնքան անհարմար իրավիճակ է դու չես կարողանում տանել ես ասեցի որ ես եւ մենք մնացածս բոլորը համաձայնեցին թե պատրաստ չենք տեսնելու թե դուք ինչպես եք ցավեցնում ձեր բալիկին այն չասեմ որ ընդհանրապես չի կարելի այդպես այս աշխուժ տղա բալիկին ինչ որ բան սովորեցնել Տիկին Իսրայելյան, դուք մի նախադասություն ասացիք, որ դուք ձեզ ոչ ոք իրավունք չի տվել երեխային ցավեցնել, այստեղ հաճախ հակադարձում, որ իմ երեխան է, իմ դաստիարակչական մեթոդներն են, ես եմ որոշում։ Ես դրա համար ունեմ իմ պատասխանը, ոչ, երեխան միայն ձերը չի, այո, դուք եք իրեն ստեղծել, բայց դուք արդեն ստեղծել եք մեր բոլորիս համար։ Ինքը ապագայում լինելու է անմեծահասակը, որը մեզ հետ, բոլորիս հետ ձևավորելու է հասարակություն։ Եվ այս դեպքում պարզ է, թե ինչպիսի դաստիարակություն կստանա նա, դա արդեն բոլորիս խնդիրն է։ Տիկին Իսրայելյան եւ մեկ էլ այսպիսի իրավիճակներում ես բավականին այսպես խղճահարվում եմ եւ սկսում եմ խղճալ մամային։ Պատկերացնում եք նա ինչ հոգեվիճակում պետք է լինի, համ ավելանում է այն իր անկարողությունն այլ տարբերակով ավելի հանգիստ համբերատար լուծելու հարցը, համ վախեցած մարդ է, ինչպես դուք արդեն նշեցիք, եւ օրինակ այս դեպքում էլ հղի է ինքը, պատկերացնում եք ինչ է ինչ անկարողության տարբեր մակարդակներն իր մոտ կատարվում, իսկ մամային ինչպես կարելի է օգնել, չէ՞ որ իրեն ամեն դեպքում օգնի։ Տեսեք, ես արդեն վերլուծեցի եւ ասեցի, որ մնացած բոլոր դեպքերում ես մայրիկին ստացնում եմ, ասելով շատ լավ բալիկ ունեք, դուք էլ շատ լավ մամա եք, մի խոճապի մատնվեք, մի խառնվեք, ոչ մի խայտարակող բան, այստեղ չեղավ, փոքր բալիկ է, նա դեռ սովորում է, անպայման կսովորի ունենալով այսպիսի լավ մայրիկ, հասկացնում եմ իրեն, որ դուք ուղակի հիմա խոճապի եք մատնվել, դրա համար եք բարկանում, կարծելով, թե մենք կողքից բացասական գնահատական կտանք այս ամենին, այսինքն դուք ձեր կողմից, հանդիսատեսի կողմից վստահեցնում եք, որ ամեն ինչ այո, մի խառնվեք, դուք խառնվել եք մեր գնահատականից, բայց չէ, դուք լավ մայրիկ եք եւ եկեք միասին խնդիրը լուծենք հիմա, եթե առաջացել է։ Ուղղակի ես դեռահասից տարբերվում եմ նրանով, որ ունեմ տարիք, կարող եմ ներկայանալ եւ ասենք երիտասարդ մայրիկի համար ես այն սերնդի մարդ եմ, որին երևի թե լսելու դեպքում իր ինքնագնահատականը չի տուժի, իսկ եթե իրենից երիտասարդ իր աչքում երեխան է, իրեն ասում չի կարելի մի արա, գուցե իր համար դա ավելի իրեն թուլացնող եւ խայտարակող է։ Բայց չէր կարող ոչինչ չանել դեռահասը։ Միանշանակ, սա իրեն մասին չի, ինքը ապրի։ Ես կարծում եմ, որ ինքը ուղղակի պիտի փաթաթվեր սիրեր այդ
բալիկին ու խնդրել է հետո էլ չպատժել իր հետ, այո, այնպես որ նա ճիշտ է արել։ Իսկ այդ մի դեպքը, որը ես ասեցի, որպես չդիմացա եւ նկատողություն եղավ, որովհետեւ մենք նստած ականատես էինք մեկ փոքրիկ տարածք եւ ոչ մի ուրիշ լուծում ոչ մեկս չունեինք տեսնելով դա եւ դրա համար ավելի խիստ եղավ իմ ասելիքը, որ այս փոքր տարածքում դուք ձեր վատ վարքը մեզ մի ցուցադրեք, չեմ կարծում, որ ինձ դուր եկավ այդ ամենը, անգամ ես, բայց այդտեղ ուրիշ տարբերակ չկար, պետք էր կանգնացնել դա։ Ես հիմա հիշեցի Տիկին Իսրայելյան, երևի ես էլ շատ ձեզ հետ առնչվելով եւ ընդհանրապես տարբեր մասնագետների հետ աշխատելով մի քիչ ձեռք եմ բերել այդ ունակությունները իրավիճակում ավելի այսպես հանգստացնող կողմնորոշվելու մոլերից մեկում մի մամա էր տեսականատես, որ սայլակում նորածին բալիկ էր ու 3 տարեկան 4 էլ չէր լինի այդ երեխան կանգնած տեղը տակը էլի միզեց ու մաման հենա պետք է պայթեր այդ երեխայի վրա, որովհետև նորածինը մչում էր արդեն ու ինքը չէր իմանալու, այո, ճղվելու էր մեջտեղից, ինչ անել։ Ես էլ դե ելնելով իմ Սոֆիից, պայուսակից մեջ, ուսապարկից մեջ թաց, չոր անձեռոցիկ, ինչ ասես, պատրաստված ես ամեն անգամ դուրս եմ գալիս, ամեն ինչ ունեմ, ախտահանիչներ եւ այլն։ Մոտեցա փորձելով էլի տենց ասացի ոչ մի վատ բան չի կատարվել, ամեն ինչ լավ է, ես էլ օգնում էի։ Եկեք բոլորով մոտենանք սանհանգույցին, դուք գրկեք նորածնին, ես այս տարիքի բալիկ ունեմ համարյա, բալիկին մտցնեմ, թաց ու չոր անձեռոցիկներով չորացնեմ, դուք ինձ մենակ փոխնորդը տվեք, ներսում փոխեմ, լվանամ, մաքրեմ, դուրս բերեմ ձեզ հանձնեմ։ Մաման մի տեսակ եմ, որ սենց սրտից քարա դուրս գալիս, որտեվ ես զգում էի, որ այդ բալիկը մեծ նկատողության եւ գորգորոցի էր արժանանալու։ Մայրիկի անելանելի վիճակից շատ անելանելի էր, այն պուճուրը գոռում էր, մեծը թաց ամբողջովին տակը լճակ, մի խայտարակություն չորով մաքրեցինք այնտեղի մանձեռոցիկներով, մի խոսքով այդ հարցը այդպես շատ արագ լուծվեց, ես տարա մցրի հանեցի, բայց էլի, եթե հարմար մարդ չհանդիպեր, բալիկը անելանելի, անկարող վիճակից ելնելով շատ լուրջ բարկության էր արժանանալու, մի քիչ ես այդպիսի դեպքերում իսկապես խղճում եմ մամային, շատ մեղքս գալիս են, ինչ պետք է անեն, էլի, բարդ իրավիճակում, եւ մի փոքր էլ կուզեի հետագայի մասին խոսեինք իրավիճակի Տիկին Իսրայելյան, որովհետեւ այ տեսեք, եթե եղավ այդպիսի դեպքը, ինչ եք կարծում ձեր նկատողությունը, դեռահասի վարքը, հետո ինչ արձագանք են թողնում մամայի մոտ, դեպի դրական, թե էլ ավելի բացասական։ Եթե մայրիկը կարծեց, որ խայտարակ եղավ երեխայի այդպիսին լինելուց, պարզ է, որ դա կունենա բացասական հետևանք։ Եթե կարողանում ենք մայրիկին վստահեցնել, որ բավականին սովորական երևույթ է երեխայի այդպիսին լինելը այդ տարիքում եւ օգնել պետք է լուծումներ գտնել գովելու, ոգևորելու դաշտում եւ մայրիկը ընդունեց այդ առաջարկը, բարձր որ հետո հիշելով իր սխալը, իսկ մենք միշտ ասում ենք, որ սխալները մեզ պետք են, սխալները մեզ օգնում են, մեզ ճանաչել այդ սխալից պաշտպանվելու դեպքում ինչպիսին ենք եւ եթե վատն ենք, գտնել նոր տարբերակ, եթե լավն ենք, հաստատվել այդ տարբերակում, այնպես որ եթե օգնում ենք մայրիկին այդ ժամանակ իր կողքինն ենք դառնում եւ ինքը չի մնում մենակ եւ հայտարարված պարզ է որ հետո այս հիշողությունը իրեն օգնում է ավելի այս հարցերում ես էլ կարծում եմ որ դրական աջակցությունը ավելի լավ հետ կթողնի եւ ինքն իրեն միայնակ չի զգա եւ որ ես մամա եմ եղել այդ բարդ տարիքներն էլ նոր ենք անցել մի տեսակ շատ եմ ապրում ակցում մտածում եմ որ մամային օգնելը համ երեխային կօգնի համ մամային կօգնի հետո էլ լավ կլինի ինչ որ իհարկե հեշտ չի Շատ հաճախ են այդ հարցերը ինձ տալիս, թե ինչպես անել, երբ երեխան այգում, խանութում, բակում եւ այլն հասարակական վայրերում իր վարքը չի կարողանում էմոցիոնալ վարքը կառավարել, ինչ անել այս դեպքում, դե իմ առաջարկն է տանը սովորեք այդ ամենը։
տանը սովորեք իր հետ եւ նորից պետք է հիշեցնեմ այն խաղերը, որոնք ժամանակին եղել են որպես սիտուատիվ 4-5-6 տարեկան բալիկը արդեն կամաց սկսում է պատրաստ լինել абստրակտ խաղերի եւ իր հետ այդ տուն-տունիկը, խանութ-խանութը եւ էլի այդպիսի այո խաղեր, որոնք սիտուատիվ են եւ կարելի է իր հետ այդ սիտուացիաները ձևավորել, վերապրել, իրենք հետո հեշտ է հասարակական վայրում իրեն ոգևորել, ասել, հիշում ես ոնց էինք սովորել, հիշում ես ինչպես էինք անում, որ գեղեցիկ ու լավ էր ստացվում, արի հիմա էլ այդպես անենք։ Այնպես որ երեխային պետք է սովորեցնել տանը, թե ինչպիսին լինի նա հասարակական վայրում եւ հետո նոր վայելել այդ իրեն կարողությունը, արդյունքը եւ կարողությունը հասարակական վայրում։ Թե չէ եթե տանը մենք իրեն ոչ մի նկատողություն չենք անում, ոչ մի ուղղորդում չենք անում, ոչ մի այսպես օգնություն ձևավորելու կարողություն չենք անում եւ փորձում ենք դա անել հասարակական վայրում միայն սաստելով, իհարկե արդյունք չենք ստանում, որովհետեւ երեխան իրավունք ունի այս դեպքում խառնվել եւ ասել, բայց ես էսպես գիտեմ, կամ ես չգիտեմ, այո, ոչինչ չգիտեմ ինչ անել եւ այդ չանելու դեպքում նա իհարկե կարող է այդ խոճապից ավելի վատ վարք ցուցաբերի։ Ես լրիվ հիմա պետք է հաստատեմ ձեր այս պահին թեորիայի պրակտիկան, դա իրոք հրաշալի է աշխատում, դե բոլոր իմ ունկնդիրներն էլ, ձեզ լսողներն էլ գիտեմ, որ ես ձեր մեթոդոլոգիայով եմ շատ առաջնորդվում եւ տանը պարապելը, ճակերտավոր իրավիճակը պարապելը, այդ պահին նույնիսկ չես զգում երեխան հասկացավ, չհասկացավ, ինչ եզրակացրեց, բայց մեկ էլ այնպիսի անկանխատեսելի հյուր, սրճարան, խաղահրապարակ, ներկայացում, համերգ, նա այնպիսի վայրում է դրական մեկ էլ իրեն ցուցաբերում, որ դու ասում ես փաստորեն նա ամեն ինչ էլ հիշել էր, ամեն ինչ էլ յուրացրել էր, կամ մեկ էլ լինում է, որ ասում եմ, ինչու սա այսպես չէ, մամա, բայց դու ինձ չէիր ասել, ասում եմ ոնց, բա մենք տանը չենք խոսել, ոչ, դու ինձ դա չէիր ասել, այսինքն նրանք նույնիսկ անգիր հիշում են ինչն է քննարկվել տանը, ինչը չէր քննարկվել եւ դրանով արդարացում են։ Առավել եւս տագնապող երեխաների մոտ կան գեներով երեխաներ, որոնք շատ զգայուն են, շատ ուշադիր են, շատ անհանգիստ են, շատ սիրում են, որ ամեն ինչ լինի լավ, ճիշտ, դասակարգված, գենային է եւ այդ երեխաների համար առաջին փորձը շատ կարևոր է եւ կամ իրենք վախենում են եւ չեն մտնում այդ առաջին փորձի դաշտը կամ իրենք այսպես դա սխալ են կատարում, եթե առաջին փորձը հասարակության մեջ է եւ արհեստական առաջարկով է, կողքի առաջարկով է, իսկ երեխան չգիտի, չի սովորել։ Եվ այս դեպքում առավել եւս այդ երեխաների հետ, եթե մենք տանը դա կարողանում ենք, տանը կամ մանկական հաստատությունում այդ իրավիճակը կարողանում ենք ստեղծել եւ սովորել, թե ինչպիսին ինքը լինի, որ եւ իրեն լավ զգա եւ կողքի գնահատականը լինի դրական, հաջորդ հասարակությունում այդպիսի դրսևորումը իր համար արդեն դառնում է ես գիտեմ Ես արդեն հաստատումով եւ բարձե վախից իր վարքը չի կարող լինել այդ դեպքում չգիտեմ եւ պաշտպանական։ Տիկին Իսրայելյան եւ եւս մի դրվագի վրա կուզեի ուշադրություն դարձնենք այս նկարագրված իրավիճակում շատ հաճախ հատկապես տղա երեխաների վրա է դա այդ ծանրությունը դրվում, երբ ասում են ինչու ես թույլ տալիս, որ քեզ նեղեն ճնշեն, նեղացնեն եւ այս դեպքում ինչու ես թույլ տալիս, որ մաման կասկածում էր, որ ուրիշ բալիկ էլ հետն է, չի շիկարել։ Այդ 4 տարեկան երեխաներին, թեկուզ 10 տարեկան երեխային կարելի է արդյոք այդպես մեղադրել չպաշտպանվելու համար այդպես մունատ գալ հայկական ժողովրդական լեզուն։ Ինչու ես թույլ տվել, որ քեզ նեղեն։ Դե ինչ աներ բալիկը։ Չէ, դա ափսոս, որ երեխան չի կարողանում իրեն այնպես ներկայացնել, որ իրեն ավելորդ չվտանգեն, հա, բայց պարզ է, որ ոչ այդ պահին է դա պետք անել եւ ոչ երեխային ավելի թուլացնելով իրենց գնահատականով, հա, այստեղ պետք է ծնողը անդրադարձանի իրեն,
թե ինչու իր բալիկը վստահ չէ հարաբերություններում եւ դիմացինները դա տեսել են Եվ պարզ է պետք է օգնել, որ նա ձևավորի իր կարողությունների մեջ վստահություն եւ այդ վստահություն ունենալով երեխաները իրար լավ են զգում, անպայման դա կփոխանցի եւ ցույց կտա դիմացի բալիկին Ցավոք կա այդպիսի մի վարքի տարբերակ որոշ երեխաների կողմից, երբ նրանք իրենց ուժը հաստատելու, իրենց պաշտպանելու, սա եւս վախից առաջացող է, ընտրում են որևէ թույլ ըստ իրենց բալիկի եւ նրան վտանգելով ապացուցում կարծում թե ապացուցեցին իրենց ուժը ցավոք դա կարող է մեծերի մոդել լինել ես ուզում ասեի այնպես չի որ իրենց հետ գալիս է փոքր տարիքից դա գալիս է բայց իրականում դա եւս վախից առաջացած այսպես վարք է, որովհետև վստահ մարդը երբեք կողքիններին չի ուզենա ապացուցի որևէ թույլի հաշվին, որ տեսեք ես ինչ ուժեղ եմ վստահ է դա երևում է դա տեսանելի է ինչի է պետք ես օգտագործելով որևէ թույլին վախեցած հաստատեմ որ ես թույլ չեմ ես ուժեղ եմ սա այդպիսի հոգեբանական մի բարդույթ է Եվ այո, կան երեխաներ, որոնց մոտ դա կարող է աշխատել եւ այս դեպքում պետք է օգնել բալիկին ոչ թե ավելի թուլանալ այս իրավիճակում գնահատվելով թույլ, այլ պետք է այս առիթը օգտագործել, օգնել, որ ուժեղանա, վստահ լինի իր գիտելիքի մեջ, տարիքային պարզ է իր կարողության մեջ, իհարկե կան ծնողներ, որոնք մյուս ծայրահեղ խորհուրդն են տալիս երեխային, քարը վերցրու, խփի գլխին, էլի ինչ որ մի այդպիսի բան, որը երեխան չի անի նախապես հասկանալով, որ դա շատ վտանգավոր պատիժ է ընդհանրում կամ կանի ու կտեսնի այդ պատիժը ես ունեցել եմ դերբ երբ այդպիսի հայրիկը խորհուրդ տալով իր բալիկին եթե քեզ կբրթեն կնեղացնեն քարը վերցնում ես խփում ես աղջիկ բալիկը ընդ որում դա արել էր եւ պարզե արուներ բերել այդ բալիկին ում քարով խփել էր եւ հետո ներողությունների եւ ավելի մեծ այսպես այո Ընդհանրապես Իսրայելյան այնպես որ ճիշտ տարիքային կողմնորոշում պետք է տալ երեխային ցույց տուր քո ուժը անգամ եղել են առիթներ երբ ես ասում եմ ձեռքն ես բռնում ոտքին ես գուցե հարվածում թեթև այնպես որ ինքը քո ուժը զգա քո եթե վտանգը այնպեսին է որ պետք է ուժդ ցույց տաս բայց ոչ թե աշխատես այնպես վնասել կամ վախենալ վնասել որի հետևանքներից արդեն վախենում ես եւ զգուշ Փաստորեն այդ բոլորը գալիս են վախերից։ Տիկին Իսրայելյան, ինչու է ամեն դեպքում մի քիչ ավելի սուսիկ փուսիկ չխոսկան կամ քիչ խոսկան կամ համեստ երեխա ասեմ թե չգիտեմ ինչպես նկարագրեմ, ինչու են նրանք թույլի հետ ասոցացվում ամեն դեպքում, չէ՞ որ 21-րդ դարն է, քարանձավներում այլևս չենք ապրում եւ մուրճով աշխատելն էլ ուժի դե ինքներս պատասխանեցիք դա այն մարդկանց կողմից է այդպես գնահատվում, ովքեր դեռ հոգեմանորեն քարանձավում են։ Իհարկե, իսկ այն հանգիստ երեխաները, որոնք հանգիստ են, որովհետեւ իրավիճակում իրենց պաշտպանելու առիթ չեն տեսնում, վախեցած չեն, իհարկե կան եւ իրենք թույլ երեխաներ չեն։ Իհարկե, ու դեպքեր գիտեմ, երբ բալիկին ասում են պետք է ձեռքը բռնես, հրես կամ մի թեթև հարվածես, որ քո ուժը ցույց տամ, բալիկը ասում է ես չեմ ուզում, ախր ես մեծ եմ բոյով եմ իրենից, տեսեք ինքը հասկանում է, որ ես շատ կցավեցնեմ, մեղքս տալիս ու այս դեպքում ես ասում եմ, ձեռքը բռնում ես, կանգնեցնում ես, ուժով ձեռքը բռնում ես եւ կանգնացնում ես իրեն այդ արածը, եթե արդեն տարբերակ չկա, այնտեղ գնում է ուժային կոնֆլիկտ, բայց այս ամենի լուծումը այնտեղ է, որ կա մի տարիք, երբ երեխաներին առանց մեծահասակի օգնության ու վերահսկողության թողնել չի կարելի։ То есть մինչև որոշակի տարիք եւ կարողություններ սեփական փորձով ձևավորելը պետք է իրենց հետ լինեն մեծահասակներ, որոնք բոլոր իրավիճակները կօգտագործեն վերլուծելու եւ բացասական ջնջելու, դրականը տեղադրելու աշխատանքով։ Շատ շնորհակալություն, ձեզ համար աշխատեցինք ես լրագրող Լուսի Քոչարյանս եւ հոգեվերլուծաբան, հոգեթերապևտ Նարինե Իսրայելյանը, ցտեսություն բոլորին։ Stay tuned.